Բարև ձեզ, սիրելի ազգակիցներ, Պարտանանք ցուցահանդեսը դարձյալ ողջունում է ձեզ։ Այս անգամ արդեն մեր հնամենի, մեր երիտասարդ եւ անպայմանորեն առեղծվածային հայրենիքից, Հայաստան աշխարից։ Հիմա մտածում էի, երկար բարակ մտածում էի, թե առաջին հաղորդում, որ պիտի ուղարկեմ ես Հայաստանից, ինչի մասին է լինելու, ով է լինելու այդ հաղորդման հերոսը։ Վստահաբար դա պետք է լիներ հայ մարդ, իսկապես հայ մարդ, և նաև այնպիսի մեկը, որը մեծ վաստակ ունի, մեծ վաստակ ունի իր կյանքում, որպես հայ մարդ։ Եվ ահա այսօր պատիվ ունեմ ձեզ ներկայացնելու այդպիսի շքեղ անձնավորության։ Իրի կարդամ հիմա այս թերթիկը, որը բավականին երկար է, բայց կարդալու եմ, որովհետև իսկապես ամփոփելու համար այս զարմանալի անձնավորության վաստակը շատ երկար ժամանակ է հարկավոր, բայց մենք կբավարարենք այսքանով առայժմ։ Ուրեմն այսպես, Փարիզ Միսակի հերունի, բնիկ Հաճընցի է, հայրը Միսակ Մաթևոսի հերունի, մայրը Սեդա Նիկողոսի հերունի, պրոֆեսոր, տեխնիկական գիտությունների դոկտոր, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանի ճարտարագիտական ակադեմիայի ակադեմիկոս, Հայաստանի նկարիչների միության պատվավոր անդամ, ռադիոֆիզիկական չափումների գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն, գլխավոր կոնստրուկտոր, Հայաստանի պետական ճարտարագիտական համալսարանի ամբիոնի վարիչ, միջազգային գիտական ռադիոմիության անդամ, միջազգային էլեկտրոնիկ ինժեներական ինստիտուտի անդամ, Ռուսաստանի Դաշնության Գիտությունների Ակադեմիայի ռադիոաստղագիտություն պրոբլեմային խորհրդի բյուրոյի անդամ, Ռուսաստանի Դաշնության Իզմերիցելնեա տեխնիկա գիտական ամսագրի խմբագրության անդամ, ԽՍՀՄ պետական մրցանակի դափնեկիր և շքանշանակիր, Հայաստանի պետական մրցանակի դափնեկիր, միջազգային URSIIEE անտենային մրցանակի դափնեկիր Մեծ Բրիտանիա, Ֆրանսիայի արտաքին գործոց նախարարության մեդալակիր, Ամենայն Հայոց Կաթողիկոս Վազգեն առաջինի մեդալակիր, Տեղեր գյուղի պատվավոր բնակիչ։ Ծնվել է 1933 թվականի դեկտեմբերի 17-ին Երևանում ուսուցիչների ընտանիքում, իսկ այստեղ ուրեմն պարոն Հերունին աշխարհում առաջինը ստեղծել է։ Սա ցանկն է այն ամենի, ինչն առաջինը ստեղծել է աշխարհում, ուրեմն առաջին ռադիոօպտիկական հսկա աստղադիտակ նարագացում, ռադիոհոլոգրաֆիա և էլեկտրոմագնիսական մոտիկ դաշտի տրանսֆորմացիայի գիտական ուղղությունը, մեթոդները և տեխնիկան, անտենային մետրոլոգիա գիտական ուղղությունը և 11 ազգային էտալոնները, արեգակնային բարձր էֆեկտիվությամբ և հզոր էլեկտրոկայանների նախագիծը, թրջող լաբորատորիաների բնութագրման ճշգրիտ համալիրը, ապացուցել է, որ հայերի քաղաքակրթությունը Հայաստանում ամենահնագույնն է, ունի ավելի քան 40,000 տարվա պատմություն, և որ քրիստոնեության հիմքն է հանդիսացել հայերի արհայր Աստծո հնագույն պաշտամունքը։ Պարոն Հերունին Հայաստանում հիմնադրել է և պահպանել է ռադիոֆիզիկական չափումների գիտահետազոտական ինստիտուտը Երևանում, ԱԼԻԿ փորձարարական գործարանը Երևանում, Արագածի գիտական կենտրոնը իր եզակի համալիրով և 100 հեկտար տարածքով, անտենային համակարգեր բազային ամբիոնը Հայաստանի Հանրապետության պետական ճարտարագիտական համալսարանում, ասպիրանտուրա գիտական աստիճաններ շնորհող խորհուրդ, ԱԼԻԿ-ային դաշտերի և անտենաների տեսության և տեխնիկայի գիտական դպրոցը, հիմնադրել է ԳԱԱ ռադիոֆիզիկայի և էլեկտրոնիկայի ինստիտուտն աշտարակում, զարգացրել է Օրգով գյուղը և վերականգնել Տեղեր գյուղը, ունի ավելի քան 370 գիտական աշխատություն, այդ թվում ավելի քան 270 տպագրված, 2 մենագրություն և 20 արտոնագրեր։ Այսպես, սիրելիներ, ուրեմն հիմա գտնվում ենք ակադեմիկոս Փարիզ Հերունու առանձնասենյակում։ Հարգարժան սիրելի պարոն Հերունի, ողջույն, ես միկրոֆոնը այսպես դնեմ, որպեսզի երկուսից ձայնն էլ լսվի, ուրեմն ինչպես ասացի, հաղորդում հերարձակվելու է Լոս Անջելոսում,
մեր ազգակիցների համար։ Եվ այս ռեզյումեի մեջ ինձ հետ արգրեց Տեղեր գյուղի պատվավոր բնակիչը։ Սրա պատմությունը ուզում եմ պատմեք, թե ինչ է սա, թե ինչու Տեղեր գյուղի պատվավոր բնակիչ եք դուք։ Իմ կյանքում համարյա ամեն ինչ է կապված է այդ մեծ հսկա անտենան ստեղծելու հետ։ Ուրեմն մեծ անտենան ստեղծելու համար անհրաժեշտ են շատ բաներ եղել, և ստեղծվի ինստիտուտ, հիմնադրվի և գործարան, և մեծ արագացի վրա տարածքով գիտական կենտրոն, և համալսարանում համապատասխան ամբիոն, և այլն։ Այնպես որ այստեղ կան նաև սոցիալական խնդիրներ։ Դրանցից մեկը եղել է Տեղեր գյուղը, որը մեր ընտրած անտենան կառուցելու համար տարածքի մոտ է, և որը 60-ական թվերին եղել էր վերաբնակեցված Արագացի ստորոտից, ավելի ցած Արարատյան դաշտավայրում ստեղծված նոր գյուղատնտեսական կենտրոնները։ Հաստորեն ստիպել էին մարդկանց, որ գյուղից դուրս գան։ Այո։ Ընդեղ ասում եմ, մի ծերուկ էր մնացել, ահուն ինչ էր։ Եվ մի քանի Իսմայլ։ Իսմայլ, հա։ Եվ մի քանի, ոչ միայն սա, այլ մի շարք գյուղեր էին այն ժամանակ վերաբնակեցվել։ Հետո կառավարությունը հասկացել էր, որ դա ճիշտ բան չէր արել, բայց արդեն չկային համապատասխան միջոցներ, որ այդ բոլորը վերականգնվեր։ Երբ որ այդ գյուղի բնակիչները, մեծ մարդիկ, մի քանի հոգի եկան ինձ մոտ ու խնդրեցին, ասացին, որ այ օրգով գյուղը շնորհիվ ձեր կառույցների ծաղկեց, ստացավ ճանապարհ, ջուր, էլեկտրականություն, տներ կառուցվեց գեղեցիկ և այլն, բազմացավ, մեծացավ, իսկ մերը այդպես էլ մնաց, քանի որ մենք այդ ժամանակ ձեր գալուց արդեն վերաբնակեցված էինք։ Հիմա մեզ լսող չկա, խնդրում ենք վերադառնալ։ Ես գնացի այն ժամանակվա ղեկավարի մոտ հանրապետության, պարոն Մովսեսյանին, ու ասեցի, Վլադիմիր Միհրանչ, իմ հայրը Կիլիկայից էր, մայրս Իգդիրից, նրանք ամբողջ կյանքը երազում էին, որ մի առիթ լինի, գնան իրենց տունը տեսնեն, նոր մահանան, բայց չստացվեց։ Հիմա բանը ինչում է, որ ես մեր երկրում Տեղեր գյուղի բնակիչները իրավունք չունեն վերադառնալ, վերականգնել իրենց գյուղը, ընդեղ է կանգնած հոյակապ Տեղերի վանքը, հնագույն Մայր Աստվածածին վանքը, իրենց ծնողների գերեզմանները և այլն։ Նա ասեց, որ այո, այդպիսի սխալ կատարվել է, բայց հիմա միջոցներ չունենք այդ բոլոր գյուղերը վերականգնելու։ Եթե Տեղերի վերականգնման ծախսերը դու կվերցնես քո վրա, եկեք վերականգնենք։ Այն ժամանակ էլ էին այս խելքին, ասում էին, փող տվեք, փող չկաչենք անում։ Հա, ասեցի, կտամ ես այդ ծախսերը կանեմ։ Մեր ինստիտուտը այն ժամանակ շատ հարուստ էր, շատ մեծ գումարներ ուներ։ Եվ կառավարության որոշում կայացավ, դուրս եկավ, որ Տեղեր գյուղը վերականգնել։ Եվ սկսվեց այդ մեծ աշխատանքը, քանի որ կապված էր հարյուրավոր մարդկանց հետ, և արվեց հողաբաժանում և այլն, և 150-ից ավել տներ սկսեցին կառուցվել, գյուղը վերականգնվեց։ Դա
փլուզումից սովետական միության մի քանի տարի առաջ էր, այնպես որ 10 տարուց ավել արդեն անցել է, հիմա դղերը ապրում է իր սեփական կյանքով։ Հրաշալի տեսարանի միջայլոց, հրաշալի։ Եվ բնակիչները այն ժամանակ, երբ որ վերականգնվեց, լինելով շնորհակալ, ընտրել էին ինձ պատվավոր բնակիչ այդ գյուղի, տեղեր գյուղի, որի համար ես շատ շնորհակալ եմ և հպարտ եմ։ Հրաշալի է։ Հիմա խոսենք այս ռադիոանտենայի մասին, որովհետև սա մի հսկայական իրագործում է, մանավանդ որ սա եզակի բան է աշխարհում իսկապես, չունի իր նմանը, թեև դուք բացատրեք թերևս հենց նկարահանումների ժամանակ, բացատրեցիք այն ժամանակ, ինձ հետարկում է սրա այն մասը, թե ինչպես հնարավոր եղավ, այդ դուք հայ գիտնական եք, հայ ակադեմիա, մենք շատ լավ գիտենք, թե ինչպես էր կացությունը, այսինքն մի հայ Հայաստանից անում է ինչ-որ մի գործ, որը հսկայական նշանակություն ունի, բայց դա բավական չէ, այնտեղ կային բավական հզոր գիտական աշխարհում էլ մաֆիաներ, ինչպես կարողացաք սա իրականացնել։ Այո, այդ շատ մեծ հարց է այդ անտենան ստեղծելը և նրա սկիզբը, մանավանդ սկզբի ժամանակը, ես ինստիտուտը ավարտելուց հետո աշխատում էի բյուրականի աստղադիտարանում և քանի որ դա հռչակավոր աստղադիտարան է աշխարհում, բայց դա օպտիկական լույսի, տեսանելի լույսի տիրույթի մասին է խոսքը, իսկ ռադիո աստղագիտությամբ, որ ռադիո ալիքները որսեն և տեսնեն տիեզերքը այդ տիրույթում, որտև բոլոր տիեզերական մարմինները ճառագայթում են նաև ռադիո ալիքներ, և դա կարևոր հարց է, չկար գործիք, բյուրականը չուներ այդպեսի գործիք, և ես որոշեցի, որ պետք է ստեղծվի մեծ հզոր ռադիո աստղադիտակ, այսինքն մեծ անտենա և զգայուն ընդունիչներ։ Դա 58 թիվն էր, ես մեկ տարի էի ավարտել, երիտասարդ մասնագետ էի, երբ ինձ մոտ եկավ այդ միտքը, որ սարքվի նոր տիպի, նոր տեսակի մեծ անտենա, քանի որ եղածները աշխարհում, նրանք պարաբոլիկ հայլիներ էին և մի կետից երկնքի մյուսը նայելու համար պետք է ամբողջ թասը այդ հայլին պտտվեր, իսկ երբ որ խոսքը գնում է մեծ անտենաների մասին, ապա դա մոտավորապես մի ստադիոնի չափ բան է, տասնյակ կամ հարյուրից ավել մետր, և այդ պտտվելու ընթացքում ստացվում են դեֆորմացիաներ կոնստրուկցիաների և կարճ ալիքների վրա այդպիսի մեծ տելեսկոպները աշխատել չեն կարող, իսկ այս նոր սիստեմը ենթադրվում էր, որ պետք է ունենա անշարժ, արդեն ոչ պարաբոլիկ, այլ սֆերիկ հայլի, իսկ նայելու համար տարբեր ուղություններում բավական կլիներ շարժել փոքր հայլին, այսինքն այն ինչ որ ձեր գյուտն է փաստորեն դու, այո, որի մակերեսը շատ ավելի փոքր է, հսկա չի և հեշտ է, կազում է մեծի մոտ 2%։ Սա տեղեր գյուղի հանրահայտ մայր ասվածածին վանքն է, որ կառուցված է 12-րդ դարում, իմիջայլոց պարոն Հերունին պատվավոր գյուղացի, պատվավոր բնակիչ է տեղեր գյուղի, որովհետև պարոն Հերունու ջանքերով է, որ տեղեր գյուղը վերականգնվեց, և գյուղացիները ի նշան շնորհակալության ընտրեցին պարոն Հերունուն պատվավոր բնակիչ այս գյուղի։ Այս հրաշք տեսարանը, ցավոք սրտի Արատը լավ չի երևում հիմա, մշուշոտ է մի քիչ, կարծես խորհրդանշական է մեր այսօրվա խոսելիքի համար։
Շատ լավ, հիմա անցնենք, հիմա անցնենք անտենային։ Պարոն Հերունի, նախ երկու խոսքով, ինչն է նպատակը ընդհանրապես այս անտենայի, ինչի համար է սա արված։ Ուրեմն մեծ անտենաներ աշխարհում տասնյակ եւ ավել մետր տրամագիծ ունեցող կառուցվում են զարգացած երկրներում երկու հիմնական նպատակների համար։ Առաջինը դա տիեզերքի ուսումնասիրությունն է, այսպես կոչված ռադիո աստղագիտությունը, և դրանք հզոր ռադիո աստղադիտակներ են։ Երկրորդ նպատակը դա գերհեռավոր տիեզերական կապն է այն նավերի հետ, տիեզերական, որոնք գնում են հեռու դեպի այլ մոլորակներ արեգակնային համակարգի, որ երբ տարածությունը, հեռավորությունը կազմում է հարյուրավոր միլիոն կիլոմետրեր, և երկրի վրա պետք է լինեն հզոր անտենաներ նրանց հետ կապ հաստատելու, կառավարելու, այնտեղից ինֆորմացիա ստանալու համար։ Այս երկու հիմնական նպատակներն են։ Դոկտոր Սարգսյան, սիրելի Արևիկ, երկու խոսքով բացատրիչ խնդրում եմ, ինչ է կատարում այս կառավարման վահանակի, այս պուլտի, գլխավոր պուլտն է սա, կառավարման վահանակն է, ինչ է կատարում այստեղ, ինչ է ձեր աշխատանքի բնույթը այստեղ։ Այս վահանակի միջոցով կառավարվում է անտենայի բոլոր շարժումները։ Մենք կարող ենք շարժել անտենան ըստ երկու առանցքների, որպեսզի զննենք տիեզերքում ցանկացած օբյեկտ 120 աստիճան տարածական անկյան մեջ։ Մենք կարող ենք 3 վայրկյան ճշտությամբ, անկյունային վայրկյան ճշտությամբ կառավարել մեր ճառագայթի ուղղվածության դիագրամայի շարժումը տարածության մեջ։ Ընդ որում մեր ճառագայթը, մեր անտենայի ճառագայթը բավական նեղ սուր գործիք է, և այդ սուր գործիքով, սուր ճառագայթով մենք կարող ենք զննել մանրակրկիտ օբյեկտներ տիեզերքում, ինչքան ավելի հեռու են այդ օբյեկտները, այնքան ավելի հզոր անտենա պետք է ունենաս, այնքան ավելի նեղ ճառագայթ պետք է ունենա անտենան։ Հերունի ռադիոօպտիկական դիտակի ռադիո ճառագայթը, ռադիո դիագրամման ունի այդ հնարավորությունները։ Մինչև հիմա մի երկու օրինակ, մինչև հիմա ինչ դիտումներ եք կատարել, ինչ դու կարծում ես, թե մեկ գիրք տեսա այնտեղ, Մատյան է, թե գրանցումներ կան, ինչ է արված մինչև այսօր, մի երկու բան միայն, երկու օրինակ։ Երևի թե հետաքրքրի ձեր կարապ Ա օբյեկտը, ռադիո ճառագայթման մի աղբյուր է, որը գտնվում է մեզանից 10-30-րդ աստիճան լուսային տարի հեռավորության վրա, մեզ ճանաչած տիեզերքի, մեր ճանաչած տիեզերքի եզրում։ Այդ հզոր ռադիոճառագայթման աղբյուրը ունի նույնքան հզորություն, ինչքան մեր արեգակն է, որ բավական համեմատաբար մոտիկ է գտնվում մեզանից։ Հետազոտելով այդ կարգի օբյեկտներ, ինչպիսին են Կարապը, ինչպիսին է Կասիոպեա, Անդրոմեդա, ռադիո ճառագայթման աղբյուրները, մենք կարողանում ենք ճանաչել ավելի լավ մեր տիեզերքը, ճանաչել միջաստեղնային մթնոլորտը, ճանաչել մոտակա մոլորակները, ճանաչել այն երևույթները, որ տեղի են ունենում հեռավոր տիեզերքում, բռնկվող աստղերը, բաբախող աստղերը, հետազոտել այն հզոր երևույթները, որոնց մասին ինֆորմացիան գալիս է մեզ հեռավոր տարածությունից և երկար ժամանակ է գալիս մինչ մեզ, նման գործողությունները, նման երևույթները հետազոտելը կնշանակի ճանաչել
ինքներս մեզ ճանաչել, որտեղից է սկսվել դիեզերքը։ Շատ լավ, սիրելի Արևիկ, ուրեմն թույլ տուր շնորհակալություն հայտնել այս օգտակար զրույցի համար եւ ձեզ հաջողություն եմ մաղթում։ Ամենայն բարի։ Բարակալ եմ։ Ուրեմն մեծ անտենայի կառավարման սրահի այս մեծ դահլիճում դրված են 3 հիմնական կառավարման վահանները։ Սա կենտրոնականն է, ձախից գտնվում է ռադիո տելեսկոպի կառավարման վահանը, աջից օպտիկականի։ Բացի դրանից կողքի սենյակներում կան լրացուցիչ կառավարման վահանակներ։ Հիմա կենտրոնականը թույլ է տալիս կառավարել անտենան հսկայական ճշտությամբ եւ տարբեր ռեժիմներում կարելի է ձեռքի ռեժիմում աշխատել, ձեռքով շարժել որ ուզում ես, կարելի ավտոմատ ռեժիմով եւ կոմպյուտերի միջոցով։ Օրինակ, եթե քեզ պետք է որևէ ռադիոաղբյուր, դու կարող ես այդ թելադրել գրել կոմպյուտերին, նա միջապես հաշվում է այս ժամին, այս րոպեին որտեղ է գտնվում այդ աղբյուրը եւ ուղղում է ավտոմատ անտենան այդ աղբյուրի վրա։ Եթե ուզում ես, այդ վրցելու մոմենտից սկսում է հետևել նրան եւ ավելի երկար դիտումների համար։ Հիմա Արևիկը կատարում է հետաքրքիր աշխատանք, որը նվիրված է մեծ անտենայի էֆեկտիվությունը ավելի բարձրացնելուն։ Այդ նպատակով փոքր հայլու ներքևում գտնվող ֆոկալ կետը, որտեղ դրված է հայուն ուժեղացուցիչը, այդտեղ դրվում է լրացուցիչ ընդունիչ անտենա, որը գումարվելով եղած փոքր հայլու հետ թույլ է տալիս մեծացնել եւ տրամագիծը ամբողջ անտենայի եւ ավելի սուր ճառագայթ ստանալ եւ բարձր ուժեղացման գործակից։ Այսքան։ Ինչպես կարողացար իրագործել սա։ Նո, նախ մի քանի տարիներ գնացին նախագծելու, պրոյեկտելու վրա, քանի որ դա նոր համակարգ է, նոր սիստեմ, աստղադիտարանի տնորենը եւ ակադեմիայի պրեզիդենտը ակադեմիկոս Համբարձումյանը ստեղծեց աստղադիտարանում առանձին կոնստրուկտորական բյուրո, ռադիոֆիզիկական, որտեղ մենք սկսեցինք պրոյեկտել նոր տիպի մեծ անտենան։ Հետո այդ պրոյեկտը ներկայացվեց միութենական ատյաններին, գիտական կոնֆերանսներին եւ այլն եւ այլն։ Եվ սկսվեց մի մեծ պայքար Սանկտ Պետերբուրգի, այն ժամանակ Լենինգրադի Պուլկովոյի աստղադիտարանի որոշ մասնագետների խմբի հետ։ Այդ պայքարը տևեց 17 տարի, քանի որ ֆինանսավորելու հարցեր էր եւ պետությունը ֆինանսավորելու համար ուզում էր ունենալ գիտնականների կողմից որոշակի խոսք։ Եվ ինձ առաջարկում էին գնամ Ռուսաստան եւ այդ դեպքում ավելի հեշտ կլիներ, դյուրին կլիներ, կկառուցվի, հա, կկառուցվի այդ գործիքը եւ ուզում էին դա կառուցվի Ղրիմում։ Բայց ես ասեցի, ոչ, դա պետք է լինի Հայաստանում։ Եվ շարունակեցի այդ պայքարը։ Վերջապես այդ ընթացքում հենց Համբարձումյանի առաջարկով պետք ստեղծվեց առանձին կազմակերպություն, որովհետև այդ գործը ինքնիսի ծավալի մեծ գործ էր, որ եղած որևէ հիմնարկում հնարավոր չէր, պետք է լիներ ինքնուրույնություն եւ բացի դրանից պետք է դա լիներ նոր կազմակերպված համամիութենական, միութենական հիմնարկ, քանի որ
Հայաստանը ակադեմիան այդպիսի գումարներ չուներ։ Եվ ստեղծվեց 68 թվին Մոսկվայի մի մեծ ինստիտուտի ֆիլիալ, իսկ 70-71 թվերին հատուկ որոշումով միութենական կառավարության ստեղծվեց մեր ինստիտուտը, այժմյան այն ժամանակ համամիութենական ռադիոֆիզիկական չափումների գիտահետազոտական ինստիտուտը։ Դա եղավ ի շնորհիվ մի այլ բաների։ Այդ ընթացքում մեր իմ ղեկավարած կոլեկտիվը, խումբը, մենք ստեղծեցինք մի նոր շատ բարձր էֆեկտիվ ուղղություն անտենաների, ռադարների, դաշտերի ստեղծված ճառագայթների տարածության մեջ չափելու հարցում, որը մեծ նշանակություն ուներ։ Դրա համար ստեղծվեց այդ բանը զարգացնելու համար այդ ուղղությունը, դա երկրորդ կետն էր, որը կարդաց Վարդանը, ստեղծվեց ինստիտուտը։ Եվ նա իհարկե իր առաջին խնդիրը նույնպես համարում էր մեծ անտենայի ստեղծումը։ Վերջապես ես շատ չերկարացնեմ, երկար պայքարից հետո հաջողվեց հատուկ որոշումով Մոսկվայի կենտկոմի և կառավարության համատեղ որոշումով ֆինանսավորվեց այս գործը, դա 70-ական թվերի սկիզբն էր։ Այդ ժամանակ արդեն ես ծախսելով մոտ 3 տարի զուգահեռ աշխատանքներին ընտրեցի այդ վայրը, որտեղ դա պետք է սարքվի, և կառուցեցի ճանապարհը 5 կիլոմետր հսկա Համբերդի ձորը անցնելով մյուս ափը և այլը։ Եվ 75-ին, 6-ին սկսվեց շինարարությունը։ Այդպես, ուրեմն, նա համամիտենական նշանակություն ուներ և փակ էր, փակ հիմնարկություն էր, և դա է հիմնականում պատճառը թերևս, որ առանձնապես չի պրոպագանդվել իր ժամանակին։ Եվ հիմա կարծում ժամանակն է խոսելու այդ մասին։ Բայց ինչ որ արել է պարոն Հերունին, եղել է համամիտենական նշանակության և համաշխարհային նշանակության այդ առումով նաև, և եղել է փակ, փակ հիմնարկություն, թե խորհրդային պայմանները գիտեք այն ժամանակ ինչպես էր։ Եվ հիմա է, որ արդեն դա բաց է, և պարոն Հերունին կարողացել է 10 տարի, այս վերջին 10 տարիներին Հայաստանի անկախության շրջանում կարողացել է պահել այդ ստեղծվածը։ Ինչու եմ շեշտում պահել, որովհետև այդ պահելը այսօր ամենադժվարին գործն է։ Ինչ ասեմ կարողացել պահել, քանի որ քանդում են աջ ու ձախ ամեն ինչ, դա գիտենք, նորություն չէ, սակայն չհաջողվեց քանդել այս մեկը, իսկապես բազմաբեղուն է ձեր գործունեությունը, և այնպես հոբի չի, ինչ որ արել է, կարել է կատարյալ։ Անցնենք հիմա արևային էներգիան գործածելու հնարավորություններին, այդ արևային էլեկտրոկայանին, ավելի ամփոփ ձևով հնարավորին չափ։ Գիտենք շատ լավ, որ ուրեմն էներգիայի խնդիրը պետք է 21-րդ դարում շատ ավելի սրվի։ Գիտենք, որ Հայաստանում շատ ծեծվեց այդ խնդիրը, ատոմակայան լինի, չլինի և այլն, գետերի վրա փոքր գեսեր կառուցել, ասենք Զանգվի վրա բռնեցին, կառուցեցին Սևանի մուխը մարեց փաստորեն, բայց այդ դուք ստեղծել եք այդ արևային էլեկտրոկայանը, որը նույնպես եզակի է, այնքան երևի, որքան անտենան, ես կուզեի երկու խոսքով ասեիք, թե ինչով է այդպես եզակի։ Պարոն Հերունի, ինչ որ տեսնում ենք հիմա մեր չորս կողմ այս ձեր տարածքում 100 հեկտար, յուրաքանչյուր կառույցը յուրաքանչյուր նորություն է բոլորիս համար, սա չի հարցը, հարցը այն է, որ ժամերով պետք է խոսվի յուրաքանչյուրի մասին, բայց քանի որ ժամանակի սղություն ունենք մի քիչ, մի քանի հաղորդում բավարար չես բոլոր ներկայացնելու, խնդրում եմ ներկայացրեք երկու խոսքով այս արևային էլեկտրոկայանը, ինչ է իրենից ներկայացնում, ինչպես և այլն։ Սա
նույն նոր տիպի արեգակնային էլեկտրոկայան է, հզոր, որը պետք է ունենա լայն տարածում ինդուստրիալ էլեկտրոսիստեմների մեջ. Աշխարհում կառուցվում են հզոր մեգավատ և ավել էլեկտրական արեգակնային էլեկտրական կայաններ, power plant, որոնք սակայն կառուցվում են շատ հնուց հայտնի սիստեմով, որը հայտնի էր դեր Արխիմեդին, որ եթե շատ հայլիների ճառագայթը գցել մի կետի վրա, այդտեղ տաքանակը վառվի։ Եվ այդպես կառուցված են և Իտալիայում, և Իսպանիայում, և Ֆրանսիայում, և Ղրիմում, Ռուսաստան, Ուկրաինայում հիմա, և Կալիֆորնիայում շատ կայաններ, բայց դրանք դժբախտաբար չեն գտնում լայն կիրառություն, չեն մտնում ինդուստրիայի մեջ, էլեկտրոէներգիայի արտադրման սիստեմների, հզոր սիստեմների մեջ, այն պատճառով, որ թանկ են։ Նաև պատճառը ինչի՞, որ գուցե նավթարդյունաբերության մագնատներին դա դուր չի գա։ Այդ իր հերթին դա առանձին հարց է, այդ կա, բայց երբ որ պերսպեկտիվայում եկող դարում պետք է շատ կրճատվեն, նվազեն այդ աղբյուրները, նավթի, գազի, արծուխի և այլն, պետք է մարդկությունը արդեն ունենա պատրաստի այլ էներգիաներ, աղբյուրներ. Սա այդպիսի բան է, նոր բան է մեր հնարած, ումսպես ասած մեր պատենտներն են։ Սա նույնպես ձեր պատենտն է։ Այո, 6 հատ պատենտ կա սրա համար։ Սա տարբերությունը ինչ է մնացյալից։ Այո, տարբերությունը նրանում է, որ փոխանակ լինեն հազարավոր շարժական ամեն մեկը հայլիներ, որ արևին հետևեն ու շողքը միշտ գցեն կացայի վրա, բարձր աշտարակի գլխին դրած, այստեղ կա առաջի տարբերությունները, որ մեկ ընդամենը մեկ անշարժ հայլի։ Դարձյալ անշարժ հայլու գաղափարն է։ Այո, սֆերիկ անշարժ հայլի է, և դա թույլ է տալիս առնվազն 20 անգամ ավելի էժանը լինի այս սիստեմը, նո ասենք մինիմում 10 անգամ, քան եղածները, իսկ տեխնիկայում 10 անգամ են հինը գցում են դեն, այնպես որ մենք հույս ունենք, որ սա պետք է մեծ ունենա, պերսպեկտիվա ունենա։ Ուրեմն երկրորդ տարբերությունը այն է, որ ելնելով առաջինից նրանում է, որ օրինակ 1 մեգավատի համար ոչ թե 7 հեկտար տարածք է պետք զբաղեցնի, որ հողի գինը կա եւ այլն, այլ ընդհանրապես 0.7, 10 անգամ քիչ։ Հիմա մյուս առավելությունը ու տարբերությունը նրանում է, որ այստեղ օգտագործվում է նոր տիպի ջերմափոխանակիչ, heat exchanger, այսինքն կացյոլ, կարելի ասել, ծկացա, բոյլեր, ուրեմը ոչ թե ջրով է և եռացվում ջուրը շոքիով աշխատող տուրբինայի է գնում, այլ ուրեմը ոչ մի ջուր չկա և օգտագործվում է օդային հոսք, իսկ ինքը այնպիսի պրոֆիլ ունի այդ կացան, որ բոլոր ճառագայթները ուղայաց են վրան ընգնում և ունի մեծ կորուստներ, չունի կանվեկցիայի և այլ, այսինքն էֆեկտիվությունը շատ բարձր է, efficiency-ն։ Հիմա, իսկ ինչ վերաբերում է տուրբինային, ապա դա մի փոքր ձևափոխված հելիկոպտերների, ինքնաթիռների տուրբիններն են, ուղաթիռների, որոնք արդեն, եթե իրանց ռեսուրսը, ժամկետը աշխատանքի օդի մեջ անցնում են, փաստորեն դեռ շատ լավ վիճակում են, շատ, բայց շատ էժան կարելի առնել, և ունի նույնպես մեծ էկոլոգիական մակրություն սա, որովհետև չի կեղտոտում մթնոլորտը, չի աղտոտում ծուխով, բանով, մթնոլորտի թթվածինը չի օգտագործում, որ վառի կրակ ստեղծի մի չէ և այն են, այլ վերցնում է մթնոլորտից օդը, անցնում է այդ օդը
կացայի միջով շիկանում եւ գնում է պատտում турբինան, որից հետո նորից վերադարձվում է մթնոլորտին։ Մաքուր ոնց կար։ Եվ այլն, մի շատ այդպես առավելություն ունի։ Հիմա մենք այստեղ սարքում ենք առաջի օրինակը, որը հզորությունը մոտ 100 կիլովատ է էլեկտրոէներգիայի լինելու եւ բացի դրանից տաք ջուր մոտ 200-250 կիլովատ հզորությամբ։ Ուրեմն ունենալու է բարձր օգտագործման գործակից էֆեկտիվություն եւ սրանից հետո կարելի է սերիալ արտադրություն կնքել, պայմանագրեր եւ սկսել, որովհետեւ շուկան բարձվում է աշխարհում շատ մեծ է։ Այսօր պատրաստ են առնել եւ Ամերիկայի կառավարությունը հզոր այսպես կայաններ եւ Աֆրիկայի կամ Չինաստանի փոքր գյուղը։ Ունեք որոշ նախնական պայմանավորվածություններ։ Չէ, մենք սերիա դեռ չենք սկսել։ Սա պետք է ավարտենք առաջինը, փորձենք մի հատ, որովհետեւ իդեան լավ բան է, բանաձևերը թղթի վրա ֆորմուլաները լավ բան են, բայց պետք է մի հատ սարքել այս ավելի համեստ հզորությամբ, փորձարկել էքսպերիմենտալ, նոր անցնել սերիական արտադրության, այն ժամանակ մենեջմենտը պետք մեջ ամբողջ աշխարհով, սա մեծ բիզնես է, այդ պայմանագրեր եւ այլն, եւ տարեկան օգուտը կարող է լինի այդ ֆիրմայի, որը պետք է մակերպվի մինչև 100 միլիոն դոլար տարեկան։ Սա որքան ժամանակ է, որ կիսա կառույցը այսպես։ Սա արդեն մի 3 տարի կանգնացրել ենք, որովհետև կային ինվեստորներ Անգլիայից, որոնք շատ էին ոգևորված այս բանով եւ գումարներ է տալիս էին, մենք կառուցում էինք։ Հավանաբար պատենտներ էին ուզում։ Հա, բայց մենք հրաժարվեցի ես նրանցից, որովհետև իրենք փորձեցին իմ պատենտները միջազգային գողանալ, պարզասած, եւ ես հրաժարվեցի նրանց հետ աշխատել։ Դե լավ, այդ մտքերի մասին հետո կխոսենք, հիմա սրա մասին ուրիշ ինչ կասեք, այս մենք հույսով ենք, որ նոր ինվեստոր կլինի։ Արդեն կան մի քանի տարբեր երկրներից, որ հետաքրքրվում են շատ։ Այդ սա ավարտելուց հետո արդեն զուգահեռ անգամ պետք է սկսենք 1.5 մեգավատանոց կայան կառուցելու, նույնպես առաջինը կլինի էքսպերիմենտալ, եւ զուգահեռ արդեն տարբեր երկրներում պայմանագրեր կլինի, մենք այնտեղ կկառուցենք ու կհանձնենք իրանց ըստ պայմանագրի։ Երկու խոսք այդ արևային էլեկտրոկայանի մասին։ Հա, Աճուկով բանանում է, որ այս պրոյեկտը, որի մասին հիմա դու խոսեցիր, սա ոչ միայն գիտական մեծ նշանակություն ունի, այլ եւ կիրառական, այսինքն միաժամանակ մեծ բիզնեսի հետ է կապված։ Ուրեմն խոսքը գնում է արեգակնային էլեկտրակայաններ ստեղծելու մասին, բայց շատ հզոր, այսինքն ոչ թե մի տան համար եւ այլն, որի ուղղությամբ շատ աշխատանքներ կան, այլ ինդուստրիալ էլեկտրոցանցերի համար։ Խոսքը գնում է մեգավատ հզորությունների մասին, մեգավատներ։ Ուրեմն այդպիսի կայաններ կան կառուցած աշխարհում, կա Ֆրանսիայում, կա Իտալիայում, կա Ղրիմում, կա Կալիֆոռնիայում մի քանի հատ, քանի որ էլի 20 տարի առաջ ամերիկյան կոնգրեսը մեծ գումար էր բաց թողել, մոտ 3 միլիարդ դոլար այդպիսի կայաններ սարքելու համար, եւ դրանք սարքվեցին, բայց բան նրանում է, որ այդ բոլոր կայանները սարքված են շատ հնուց հայտնի սկզբունքի հիման վրա, որ եթե ունես շատ առանձին հայլիներ եւ բոլորի ճառագայթը կցվի մի կետի վրա, այդ կետում մեծ ջերմաստիճան կստեղծվի։ Այդ սկզբունքով կառուցված կայանները սակայն լայն կիրառում ինդուստրիալ չեն գտնում, եւ հիմնական պատճառը նրանց մեծ արժեքն է, բարձր գինը։ Իսկ մեզ մոտ մշակված է, ես ունեմ մի քանի պատենտներ նոր տիպի այդպիսի հզոր էլեկտրոկայան,
որի հիմնական տարբերությունները եւ առավելությունները հետեւյալն են։ Ուրեմն հազարավոր պտտվող արևին հետևող հայլիների փոխարեն մեկ անշարժ հայլի է։ Եվ եթե պետք էր 7 հեկտար տարածք 1 մեգավատանոց կայան 5 սկզբունքով սարքելու համար, այստեղ անհրաժեշտ է 10 անգամ ավելի քիչ, այսինքն 0.7 տասնյակ հեկտար 1 մեգավատ էներգիայի համար։ Երկրորդ դա այն է, որ ջերմափոխանակիչը կամ այսպես կոչված կացան heat exchanger, դա այստեղ շատ կատարյալ է նոր տեսակի եւ ունի շատ բարձր օգտագործման գործակից efficiency, այնպես որ ընդհանուր այդ efficiency-ն ամբողջ կայանի շատ ավելի բարձր է, քան եղածները։ Անհավատ որ դուք ասում եք, եթե դա կառուցվի գետերի վրա, որ այդ ջուրը կարելի է նույնիսկ գորոգման համար գործածել։ Այո, այո, փոխանակելով։ Այո, դա լրիվ հնարավոր է, շատ լավ պերսպեկտիվա ունի, որ գորոգումը դարձել է խնդրեմ, այսօր համատեղ աշխատի փոքր հիդրոկայանների հետ, քանի որ փոքր հիդրոկայանները այնքան ձեռնտու չեն ինքնուրույն, քանի որ փոքր գետերը գարունը, որ շատ վարար են, ամառը ցամաքում են, իսկ եթե կառուցվի այս էլեկտրոկայանի կողքը երկու ավազան տարբեր բարձրության վրա, ապա հնարավոր է, որ արևի էներգիայով ցերեկը մղվի ջուրը ներքևից վերևի ավազան, իսկ գիշերը գա հետ, եւ դա արդեն կլոր տարի կապահովի դրա աշխատանքը։ Երեւ Հայաստանի համար դա շատ պերսպեկտիվ է, քանի որ կարող է լուծել Սևանի պրոբլեմը եւ առասարակ էներգետիկայի հարցը։ Սևանի հարցը ողջ պարոն Հերունի, կարծում եմ այդքան մեծ իսկապես կա մեծ պրոբլեմը Սևանի հարցը։ Պրոբլեմը նրանում է, որ ստիպված, այսպես ասած, իջեցնում են, դա ամենահեշտ ճանապարհն է, որ հիդրոկայանները էլեկտրոէներգիա արտադրեն, իսկ բացի դրանից ամառը գյուղացիները ստանան ջուր դաշտերը ջրելու համար։ Իսկ այս մեր նոր խոսված համակարգը կարող է թույլ տալ այդ հարցերը լուծել, այսինքն բոլոր լեռնային գետերի վրա լինեն այդպիսի համակարգեր, և էլ կարիք չի լինի Սևանից վերցնել ջուր էլեկտրոէներգիայի համար։ Այսինքն ապահովեն էլեկտրոէներգիա, ապահովեն ոռոգման ջուր, բացի դրանից առանց ատոմակայանի գույցը։ Այո, բացի դրանից այդ ասված ավազանները կարող են տարին երկու, ասենք, թող լինի երեք ամենա երաշտ ամիսներին համարվա ջուր տան տվյալ շրջանի գյուղացիներին, և դրանով նույնպես Սևանից չվերցվի ջուր դրա համար։ Ես, քանի որ ասեցի մեծ բիզնեսի մասին սրա հետ կապված, այդ հարցը կայանում է նրանում, մենք հիմա ուրեմն կեսից ավել չափով պատրաստել ենք դրա առաջի, այդ էլեկտրոկայանի արևային առաջի օրինակը, պրոտոտայպը, որը ավարտելու համար փոքր գումարներ է պետք, դա ֆինանսավորվում էր անգլացիների կողմից, բայց ես հրաժարվեցի, քանի որ նրանք փորձարեցին իմ պատենտները ուղղակի գողանալ։ Ողջ անգլացիներ, հիմա նոր ավելի արդար ինվեստոր է պետք, բայց խոսքը ոչ թե այս մեկի ավարտելու մասին է, այլ խոսքը նրա մասին է, որ սրա հաջող աշխատանքը տեսնելուց հետո կա մեծ պերսպեկտիվա, որ կարելի է դնել մի քանի գործարաններ այս գործի վրա և արտադրել սերիալ շատ այդպիսի կայաններ ու վաճառել, քանի որ
աշխարհում դրա շուկան շատ մեծ է։ Շատ է բաներ ունի։ Մենք հիմա երևի խնդրենք, որ մեր օպերատորը արևի ժամացույց է ընդդարձում նկարահանեցինք, թող մանայն դիտենք այդ արևի ժամացույցի մասին։ Ակադեմիկոս Հերունու հետաքրքրության սահմանները անչափելի են։ Արդեն ասացինք, որ նա տարբեր բնակավարներում հսկայական գործ է կատարել։ Հիմա սա ես չեմ հասկանում, պարոն Հերունի, սա ինչ է, արևի ժամացույց է, որքան հասկացա, սա դուք եք սարքել։ Ամսացույց է, տարեցույց է, սա ինչ է։ Սա 1987 թվին մտածեցինք այստեղ հետաքրքիր բաներ կառուցել և որոշեցինք այսպիսի գործիք սարքենք, որը արեգակնային համ ժամացույց է, համ օրացույց է։ Հին Հայաստանում եղել են այդպիսի գործիքներ, ժամացույցներ արեգակնային, որոնք կոչվել են գիտցողներ, և եղել են ամիսները ցույց տվող գործիքներ, որոնք կոչվել են ստվերաչափ։ Հիմա մերը գիտցող ստվերաչափ է։ Երկուսը միասին։ Սա ուրեմն ունի երեք հիմնական շկալա ցույց տվող դաշտ։ Այս հորիզոնականը ներքևինը կառուցված է մեր այսօրվա օրացույցով, որով մենք ապրում ենք։ Այս ձողի ընկնող ստվերը ցույց է տալիս ժամը։ Օրեկան առավոտը 6-ից, մեջտեղը կեսօր, մինչև երեկոյան 6-ը, 18-ը։ Այ հիմա մոտավորապես ժամը 14-ն է, 2-ն է, ճշգրիտ արեգակնային ժամանակով։ Չեղավ, ժամը 4-ն է հիմա այստեղ իմ ժամացույցով։ Հա, բայց սա այս մեր ժամացույցները ցույց են տալիս հրամանով փոխված ժամը։ Հրամանագրային ժամն է։ Այո, հասկանալի։ Իսկ սա ճշգրիտ ժամի մասին է։ Ճշգրիտ արեգակնային ժամն է ցույց տալիս։ Եվ օրվա մեջ, երբ որ այս ձողի ստվերը շարժվում է ըստ ժամերի գծերի, ուրեմն այս փոքրիկ խաչի ստվերը ցույց է տալիս ամիսը։ Հիմա մենք գտնվում ենք հուլիսի մեջ, և այդ ստվերը այդ օրվա մեջ շարժվում է այս թեք կոր գծերով, և ցույց է տալիս ամիսը մոտավորապես օրը։ Այս ուղիղ գիծը մի հատ, ուրեմն արևելք արևմուտք, սա օրահավասարն է, իսկ եզրի գծերը դա ամենակարճ և ամենաերկար օրերն են, արևադարձային օրերն են։ Միաժամանակ գիշերը, լիալուսնի ժամանակ, նույն ստվերով լուսնից ցույց է տալիս գիշերվա ժամերը։ Այսա 24-ն է, կես գիշեր, 1-ը, 2-ը գիշերվա, 3-ը, 4-ը եւ այլն։ Հիմա սա նաեւ արևալուսնային ժամացույց է, որտեղ լուսնով էլ է աշխատում։ Այո, այդպես բազմաֆունկցիոնալ կարելի անվանել։ Հիմա այս վերտիկալ շկալան իրա նույնն է, բայց կառուցված է ոչ թե այսօրվա մեր օրացույցով, որով ապրում ենք, այլ բուն հայոց տոմար օրացույցով, որը սկսվել է հայկի թագավորի, Հայկ կեսարի հաղթանակից բելի վրա իր հրամանով, ուրեմն այդ օրը նա հրամայել է տոնել ամեն տարի և վերանվանել ամսվա ամիսների ամիսները իր որդիների և դուստրերի անուններով։ Դա տեղի ունեցել մեր թվարկությունից առաջ, Քրիստոսից առաջ 2492 թվին։ Եվ այժմ այդ օրացույցով 4492 թիվն է։ Եվ օգոստոսի 11-ին կդառնա 93-ը արդեն։ Եվ ես պետք է ասեմ բոլոր հայերի համար, որ դա շատ կարևոր է, որ 8 տարուց հետո լրանում է այս հնագույն ճշգրիտ արեգակնային օրացույցի 4500 ամյակը, որը պետք է անպայման տոնվի, նշվի, ինչպես Հայկն էր հրամայել։ Հիմա այստեղ ուրեմն ամիսներն են, բուն հայոց տոմարի ամիսներն են, սկսած նավասարդից, այս գիծը
նավասարդի մեկն է, հետո գնում է մյուս ամիսները, իսկ ես փոքր մասը, այդ 12 ամսից հետո, որ ամեկը 30 օր ուներ, 360, այդ 5 օրն է ազատ է եղել, տոներ նախա Նորտարյան 5 օր տոներ են եղել։ Ավելաց 5 օր։ Ավելաց է կոչվել, այո, ու դա ոչ թե ամիս է համարվել, այլ ավելաց օրեր։ Սա, ուրեմն, նույնպես, այս մյուս խաչիկի ստվերով ցույց է տալիս ամիսը, որ ամսում ենք հիմա, որ ժամին, ուրեմն օրը սկսվել է առավոտյան ժամը 6-ից, ուրեմն սկսվել է Ա ժամը 6-ից 7-ը, հետո Բ ժամը եւ այլն մինչեւ գիշերվա երեկոյան 6-ը 18-ը ժամի, որը էս գիծն է ԺԲ, ուրեմն վերջին ժամը ԺԲ 12։ Հիմա իսկ մեջտեղում էստեղ երրորդը, դա սֆերիկ ձև ունեցող է, որը մեր մեծ անտենայի նման սֆերիկ է, և այդ պատճառով նրա ժամերի գծերը համասեռ են դասավորված։ Այս թեք ձողի էլի ցույց է տալիս ժամը, ժամերը այստեղ գրված են լատինական թվերով, բայց համասեռ է, որովհետև այս ձողը թեկություն ունի 40 աստիճան, որը հավասար է մեր տեղի լայնությանը, տեղի աշխարհագրական լայնությանը։ Այ այստեղ երևում է երկրագունդը ցույց է տված, այդ առանցքին զուգահեռ է։ Այսինքն օրվա մեջ արևը պտտվում է այս ձողի շուրջը, և համասեռ է, քանի որ սա սֆերիկ շկալա է։ Իսկ այդ աղթարկի նշանները ինչի համար են այնտեղ։ Իսկ ամիսները այստեղ, այս գծերը ամիսների գծերն են, որոնք բաժանված է ոչ թե այսօրվա օրացույցով կամ բուն հայոց ամիսները, այլ իսկական արիգակնային ամիսները, կենթանակերպի նշաններն են, այսինքն սահմաններն են ամիսների, երբ որ արևը մեկ կենթանակերպի համաստեղությունից անցնում է մյուս համաստեղությունը։ Այս մյուս կողմը գրել ենք, ուրեմն, երբ է կառուցվել այս գործիքը, ,1987 թիվ, 4480 թիվն է սա եղել, այո, բուն տոմարի, այո, եւ թվերով է գրած, ներքևն էլ հայերեն տառերով նույն թվականները գրված են։ Ուրեմն փաստորեն այստեղ ունենք հայոց բուն տոմարը, այո, ունենք ժամանակակիցը, օրացույց, եւ ունենք եւս մի հայոց օրացույց, որովհետեւ աղթարքի հայրենիքը կարծեմ դուք եք պնդում, որ Հայաստանն է։ Շատ հին հայոց բուն տոմարից շատ ավելի հին հայրը ունեցել են հնագույն հայոց տոմար, որը սկսվել է մոտավորապես 21,000 տարի առաջ, դա եղել է արեգակնային իսկական ժամանակի հաշվարկով ճշգրիտ օրացույց։ Մեր անցյալը մեր ապագան է։ Այո, հրաշք։ Thank you.